Օրակարգի 4-րդ հարցով կառավարության քննարկմանը ներկայացված Հակոբյան Ռուստամ անհատներկա տիրոջը ավելացված արժեքի հարկը հետաձգելու արտոնություն շնորհելու վերաբերյալ որոշման նախագիծ կազմակերպությունը 2008 թվականից գործում է Գյումրիում, զբաղվում է հագուստի արտադրությամբ, իրականացել է ներդրումային ծրագիր, որը արդեն ներառել է մոտ 91 միլիոն դրամ արժեքով սարքավորումների և շինարարության մեջ կատարվող աշխատանքներ, այս փուլում կատարում է հումքի ներմուծում արտադրությունը ընդդայնելու համար, հումքի արժեքը 77 միլիոն դրամ է, դա բամբակե գործվածք է, որ պետք է օգտագործվի հագուստի արտադրության նպատակով, ավելացված արժեքի հարկի հետաձգման գումարը 15.4 միլիոն դրամ։ Փոքր կազմակերպությունը աշխատում են 4 աշխատակիցներ, նախատեսում է ստեղծել ևս 12 նոր աշխատատեղեր 120 000 դրամ միջին աշխատավարձով, խնդրում եմ որոշումը հաստատել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հարցեր չկան, հարցեր։ Հարգելի գործընկերներ, այս թեմայի վերաբերյալ ես մի ասելիք ունեմ։ 2 օր առաջ պետական եկամուտների կոմիտեի նախագահը մեր աշխատանքային քննարկման ժամանակ, հանդիպման ժամանակ մի այսպիսի ահազանգով է հանդես եկել, որ ես կարծում եմ շատ հիմնավոր է։ Տեսեք ինչու՞մ է խնդիրը։ Մեր երկրում կան ձեռնարկություններ, որոնք մենք հումքի ներկրման համար տալիս ենք մաքսային և հարկային արտոնություններ։ Բայց երբ որ հետագայում, այսինքն հումքի համար տրվում է արտոնություն հետևյալի համար, որ ինքը հումքը ներկրի, Հայաստանի Հանրապետությունում իրականացրի արտադրական գործունեություն, այսինքն այդ շղթան հումքի երկարացնի և համապատասխանաբար իր գործունեությամբ ստեղծի ավելացված արժեք։ Բայց պետեկամուտների կոմիտեի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այս արտոնություններից օգտվող ընկերություններ կա, որոնց շրջանառության մեջ հենց այս արտոնյալ հումքի վաճառքը ուրիշ ընկերությունների ավելի մեծ ծավալներ է ապահովում դրամաշրջանառություն և գործունեություն, քան արտադրանքի ծավալը։ Այսինքն ստացվում է, որ մենք այսպիսի որոշմամբ շուկայում ստեղծում ենք հումքի վաճառքի արտոնյալ ընկերություններ, որոնք բնականաբար կարող են իրենց հետ այս գործողությունների արդյունքում ունենալ մենաշնորային որոշակի առավելություններ։ Պարոն Արենյան, ճիշտ նկարագրեցի խնդիրը։ Հիմա ես, պարոն Խաչատրյան, ձեր ուշադրությունն եմ հրավիրում այս խնդրի վրա, և ես կարծում եմ, որ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը նույնպես պետք է այս օրակարգը ընդունի ի գիտություն, և համենայն դեպս փաստացի 2-3 ընկերության վերաբերյալ դրամաշրջանառության կառուցվածքի վերաբերյալ պետեկամուտների կոմիտեն տեղեկանք է ներկայացրել, որ ակնհայտ է, որ այդպիսի իրողություններ այդ 3 դեպքերում ունենք, կարծում եմ, որ հետագա ուսումնասիրությունների ընթացքում նման դեպքեր էլի հայտ կգան, եթե 3-ը կա, այդ նշանակումա արդեն եզակի դեպք չի։ Խնդրեմ, պարոն Գևորգ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ազգային ժողովի կողմից պետ օժանդակության մասին մեր օրենքում փոփոխությունները ընդունվելուց հետո բոլոր պետ օժանդակությունները, որոնք տրամադրում են կամ գործում են, գույքագրվելու է, հրապարակվելու է, դա նաև ՍԵՊԱ-ի շրջանակներում մեր պահանջն է մեր առջև դրված, և վերլուծվելու է բոլոր պետ օժանդակությունը, որոնք կարող են հնարավոր ազդեցություն ունենալ տնտեսական մրցակցության վրա։ Դրանք համ մեր գործընկերներին են տրամադրվելու Եվրոպական Միության, համ հանրության առջև հրապարակային է լինելու, այս բոլոր հաշվարկները կատարվելու են։ Ու տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը, եթե գտնի, որ պետ օժանդակությունը բացասական է ազդում տնտեսական մրցակցության վրա, դա մեր օրենքով արգելվելու է։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Պարոն վարչապետ, ձեր օգնականը ինձ այդ մասին ասել էր, այն առնչությամբ ես հիմա կազմակերպությունների անուններ չեմ հնչեցնի, բայց նախորդ որոշումների ընթացքում, նախորդ կառավարության նիստեի ընթացքում ընդունված առնվազն 2 որոշումների դեպքի առնչությամբ, անցյալ շաբաթ ինձ մոտ խորհրդակցություն էր այն կապակցությամբ, որ մենք ֆինանսական կոմիտեի նիստում պետք է քննարկենք ավելացված արժեքի հարկի հետաձգումը
ընդլայնող օրենքի նախագիծ, հրավիրել էի ֆինանսների նախարարի տեղակալին եւ պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալին, ես ինքս այդ աշխատանքային քննարկման ժամանակ կազմակերպությունների անուններով նշել եմ, ասել եմ կոնկրետ երկու կազմակերպությունների առնչությամբ ինձ ահազանգել են եւ խնդրել են, որ պետ եկամուտների կոմիտեն եւ ֆինանսների նախարարությունը, որոնք բոլոր դեպքերում մասնակցում են տրվող արտոնությունների վերաբերյալ որոշումների գնահատմանը, գնահատման փուլում, եթե տեսնում են, որ կա այդպիսի մտավախություն, չգնահատեն դրական եզրակացության, որովհետև այդ տվյալներին, թե ով ներմուծելուց հետո ավելի շատ վաճառում է, թե արտադրում է, առաջին հերթին տիրապետում է պետական եկամուտների կոմիտեն եւ ապա նոր մյուս գերատեսչությունները։ Երբ ներդրումային ծրագիրը ներկայացվում կազմակերպության կողմից, որն ասում է, ես արտադրելու եմ, անցյալում կարող են նա ներեկրել միայն, բայց իր ներդրումային ծրագիրը արտադրելու մասին է։ Մենք քննարկում ենք այն տեսանկյունից, արտադրելու է, թե չի արտադրելու։ Եթե արտադրելու է, որոշում ենք արտոնել։ Այնուամենայնիվ, օրենքն ասում է, որ եթե արտոնություն ստացած կազմակերպությունը որոշել է ոչ թե արտադրել, այլ վաճառել, ապա տրված արտոնությունները համարվում են չեղարկված, դա օրենքի պահանջն է։ Եվ պետական եկամուտների կոմիտեն իրավասու է այդպիսի ստուգման բարձրանագրել եւ անցյալում տրված արտոնությունները չեղարկելու հիմք ստեղծել։ Դիտկուր կիրառել նաև այն տուգանային եւ պատասխանատվության միջոցները, որոնք սահմանված էին այդպիսի եղանակով ավելացված կամ մաքսատուրքի, տվյալ դեպքում մաքսատուրքիներ վերաբերում չվճարման համար։ Ես խնդրելու եմ, որ իմ գործընկերները եւ պետ եկամուտների կոմիտեում հատկապես առավել հետևողական լինեն, որովհետեւ նաև մոնիտորինգը տրված արտոնությունների կիրառության ծավալի նկատմամբ հենց հատկապես իրենց մոտ է իրականացվում։ Մենք տալիս ենք 3 տարում ինչ-որ բան հետաձգելու արտոնություն, ապա իրենք յուրաքանչյուր ամսվա արդյունքներով արձանագրում են, թե տվյալ կազմակերպությունը իրեն շնորհած արտոնության շրջանակներում որքան փաստացի արտոնությունից օգտվեց։ Եվ այդ բոլոր տեղեկությունները միասին հիմք կարող են հանդիսանալ հետագա վերահսկողության եւ, եթե խախտում կա, այդ արտոնությունը չեղարկելու եւ հարկային պարտավորությունները վերականգնելու համար։ Սա մենք նույնպես հետևողական ենք։ Ես խնդրել եմ նաեւ, որ մեր գործընկերները եւ ֆինանսների նախարարությունը եւ պետ եկամուտների կոմիտեն ուշադիր լինեն այս հարցին եւ ես պարբերաբար նաեւ կզեկուցեմ, թե մենք ինչպիսի արձանագրումներ ունենք այդ առնչությամբ։ Շնորհակալ եմ։ Պարոն Արոյան, փաստորեն գործիքակազմը կա այս խնդիրները կարգավորելու, այսինքն որևէ իրավական ակտում փոփոխություն անելու անհրաժեշտություն չկա, թե կա։ Խնդրեմ։ Մեզ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այն ինչ որ նկարագրեց պարոն Խաչատրյանը, դա մի մասն է, բայց մենք ունենք գործիքակազմ post-factum, այսինքն հետ բաստողումային հսկողության շրջանակներում, այո, մենք մեր անելիքը գիտենք, որտեղ դրանք պայմանով բաստողնված ապրանքներ են, իսկ պայմանը եթե չի բավարարել, մենք մաքսատուրքերի գծով հավանաբար մեր գործընթացը մենք բնականոն կանենք։ Անհրաժեշտություն կա իրավական ակտի փոփոխության, որովհետև մենք գնահատում ենք ոչ թե իր անցյալը, այլ իր մտադրությունները։ Մենք օրինակ իր անցյալի հետ կապված առկա տեղեկատվության հիման վրա իրավունք չունենք իր գնահատականը իջեցնելու, որտեղ անձը ներդրումային ծրագիրը նկարագրում է, համենայն դեպս օրինակ մաքսատուրքից արտոնության օգտվելու դեպքում 3 գերատեսչություն գնահատում են նրան ներկայացրած ներդրումային ծրագիրը, որը մտադրություն է միտված ապագային։ Այդ ապագայի հետ կապված նույնիսկ եթե մենք մտահոգություն ունենանք, որ օրինակ 3 տարի առաջ կամ 2 տարի առաջ ինքը այլ վարկագիծ է ունեցել, ինքը այդ գնահատականի վրա չի ազդելու։ Կարծում եմ, որ եթե պարոն Խաչատրյանի ասածը մենք հիմա վերցնենք ու զարգացնենք, ըստեղ մենք առնվազն այդ գնահատման կարգում պետք է փոփոխություն մտցնենք, որպեսզի գնահատենք նաև նրա անցած ճանապարհը կամ վարկագիծը։ Սա առնվազն պետք է անենք։ Իսկ ինչ վերաբերում է, որ եթե մենք ուզում ենք, որ ընթացիկ հարկային հսկողության կամ մաքսային հսկողության կամ հետ բաստողմային հսկողության շրջանակներում նաև ներդրումային ծրագրերից հետո նրանց նկատմամբ մենք հսկողություն իրականացնենք, ապա այդ գործառույթը տրված է էկոնոմիկայի նախարարությանը։ Մենք պատրաստ ենք էկոնոմիկայի նախարարությանը մոնիտորինգի իրականացման արդյունքներում, որի այդ գործառույթը տրված է էկոնոմիկայի նախարարությանը, մենք օժանդակել, բայց մենք ինքներս հսկողություն սահմանենք ներդրումային ծրագրի իրականացման նկատմամբ, այդ գործառույթը մենք չունենք։ Հետևաբար, այստեղ ևս գործառույթների տարանջատման առումով կարող է նաև ելի իրավական փոփոխությունների կամ իրավակարգավորումների հարց առաջանա։ Այսինքն մենք այսօր այնպես չի, որ ամեն ինչ ունենք
եւ պետքա իրականացնենք։ Մենք մեր անելիքը գիտենք, բայց եթե ուզում ենք, որ հսկողությունը լինի հասցեական ու պատշաճ եւ նաեւ պետք գնահատականները լինեն ճիշտ, մենք պետքա փոփոխություններ անենք իրավական ակտերում։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, եկեք այս օրակարգը ընդունեք գիտություն եւ անպայման մինչ գերատեսչական քննարկումներ կազմակերպեք, որպեսզի համոզված լինենք, որ այս բարձրացված հարցը լուծվում է։ Հարցեր, ելույթներ չկա, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։